Հերանկարում այսօր հյուրընկալել ենք կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանին, ով ներկայացնում է ազատ հայրենիք նախընտրական դաշինքը, հենց նա է լինելու հանրապետության վարչապետը, եթե այդ դաշինքը հաղթի խորհրդարանական ընտրություններում։ Շնորհակալություն ընդունեցիք, մեր հրավերը։ Պարոն Ղուկասյան, ձեր դաշինքը նախընտրական այդ ընտրական քվեաթերթիկում 13-րդ համարի տակ է լինելու, դուք սնահավատ չեք։ Բարև ձեզ, Արտյոմ, ոչ, ես ծնվել եմ մայիսի 13-ին եւ ինձ համար դա բախտավոր թիվ է։ Դա աստված, ուրեմն դուք ձևավորել եք դաշինք 5 կուսակցություններից բաղկացած, հեռուստադիտողների համար հիշեցնեմ, ազգային ինքնորոշում միավորում, արդարություն կուսակցություն, դեմոկրատական կուսակցություն, կառուցողական եւ պահպանողական կուսակցություն։ Ուրեմն եթե դաշինք է, դա նշանակում է, որ դուք պետք է կարողանաք հաղթահարել 7%-անոտ շեմը, ինչը ավելի բարձր է, քան եթե դուք մասնակցեիք որպես կուսակցություն, դուք վստահ եք, որ 7%-ը ձեզ համար հաղթահարելի շեմ է։ Այս ընտրություններում կան որոշակի առանձնահատկություններ, որի մասին իմ կարծիքով հարկավոր է խոսել։ Նախ եւ առաջ նախընտրական իրավիճակը ցույց է տալիս, որ ոչ մի քաղաքական ուժ, հայտնի քաղաքական ուժերից չի կարող հաղթել առաջի փուլում։ Որենքը ասում է, որ եթե առաջի փուլում որևէ քաղաքական ուժ չի հավաքում 51%, ապա պետք է լինի երկրորդ փուլ։ Ոչ, կարծեմ այդպես չէ, քանի որ հնարավորություն է տրվելու քաղաքական ուժերին կոալիցիա ձևավորել, եթե չհաջողվի ձևավորել կոալիցիա, այն դեպքում։ Իհարկե, եթե չհաջողվի 3 քաղաքական ուժերի կողմից ձևավորել կոալիցիա, այդ դեպքում անխուսափելի է երկրորդ փուլը։ Մեր հետազոտությունները, որը որ կատարել ենք ընտրություններից առաջ եւ այն հարցումները, որոնք որ հրապարակված են, ցույց էին տալիս, որ բավականին մեծ քանակությամբ, մեծ թվով մեր քաղաքացիները ապակում որոշված վիճակում էին գտնվում դեռևս մայիսի 20-ի դրությամբ, եւ 55% կարծեմ թե International Republic Institute-ի հարցման համաձայն քաղաքացիների, չկողմորոշված քաղաքացիների թիվ ներկազմում։ Եվ այդ ամենը ամփոփելով, այդ ամենը ուսումնասիրով, մենք եկանք եզրակացության, որ այս ընտրություններում այո, կա շանս փայկարել երկրորդ փուլ անցնելու համար, եւ այդ իմաստով դրամաբանականեր միավորել 5 կուսակցությունների, իրականում նախատեսում էինք ավելի շատ, բայց ստացվեց ընդամենը 5 կուսակցությունների ուժերը նման պայքարում մասնակցելու համար. 55% չկողմորոշված քաղաքացիները իրականում դա այն ընտրողներն էին, որոնք հիասթափած էին Նիկոլ Փաշինյանի մեջ, որտեղ դա նախկին Նիկոլ Փաշինյանի քվեարկողներն էին, եւ նաեւ տեսանելի էր, որ այդ ընտրողները չեն ցանկանում Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կամ նախկիններից որևէ այլ ուժի հետ վերադարձը, եւ սա ստեղծեց քաղաքական հնարավորություն, քաղաքական շանս հանդես գալ ծրագրով, որը որ այսպես ասած հաղթանակի տանելու ծրագիր է։ Մենք ուսումնասիրեցինք իրավիճակը եւ տեսանք, որ քաղաքակիրթ հատվածը մեր հանրության այսօր, իսկ դա մոտավորապես 20-25% է մեր ընտրողների, մնացածը ոչ քաղաքակիրթ են։ Մնացածի քաղաքակիրթ, ես համեմատական հա չափանիշով ասում, Արտյոմ, ավելի բարձր քաղաքակիրթ, այսպես ասենք, հա, եւ ընդհանուր քաղաքակրթական ուղղվածություն ունեցող տրողների միջև, եթե մենք անենք նաև ուսումնասիրություններ, կպարզվի, որ այդ հատվածը այսօր սպասում է նոր ծրագիր, սպասում է նոր ուժ եւ սպասում է նոր քաղաքական կուրս։ Արդիկ տեսնում են, որ գոյություն ունեցող անվտանգության համակարգը, միջազգային անվտանգության համակարգը այլևս չի գործում, փոխվել է աշխարհ քաղաքական իրավիճակը, փոխվել է ստատուս կվոն, փոխվել են շատ լուրջ իրողություններ մեր տարածաշրջանում, եւ այդ ամենը ենթադրում է, որ պետք է եւ նորացվի Հայաստանի այսպես քաղաքական կուրսը, թե արտաքին, թե ներքին քաղաքականության մեջ, եւ մենք հայտնաբերեցինք այդ սպասումը։ Բնականաբար մենք այդ հնարանը տեսնելով եւ հանդես եկանք այն քաղաքական ծրագրով, որը որ կարևոր ենք համարում մեր երկրի համար, եւ գտնում ենք, որ այսօր այո, ենվելով այդ էլեկտորատի վրա, հնարավոր է դա դարձնել իրողություն, այսինքն
մեր երկրի քաղաքական կառավարման մեջ եւ քաղաքական կուրսի մեջ մտցնել լրջագույն փոփոխություններ։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք հավակնում եք երրորդ ուժը լինելու այդ հնարավորությունը։ Այո, բնականաբար դա էր իմաստը դա։ Իմ նկատառումը այդ ընտրություններին մասնակցող 26 քաղաքական ուժերից առնվազն 2/3-ը պնդում են, որ հենց իրենք են այդ երրորդ ուժը։ Արդյոք մենք միակ դաշինքն ենք, որը բաղկացած է 5 կուսակցություններից։ Այստեղ քանակն է կարևոր։ Իհարկե, քանակը ունի հետևյալ նշանակությունը. Քաղաքական տարբեր գաղափարախոսություններ ունեցող, տարբեր քաղաքական ճանապարհ անցած հին եւ նոր համեմատաբար քաղաքական ուժերը միավորվում են, դա հենց այնպես չի։ Դա ենթադրում է, որ գոյություն ունի լուրջ քաղաքական պլատֆորմ։ Եվ դուք վստահ եմ, որ տեղյակ եք, որ մեր համագործակցությունը սկսվել էր ինչև ընտրությունների վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, մենք քաղաքական համագործակցություն էինք ստեղծել պատերազմից անմիջապես հետո, տեսնելով այն իրադրությունը եւ այդ իրադրության մեջ գործելով միասնաբար, ունենալով նպատակ արմատական փոփոխությունների համար հենարան ստեղծել։ Սովորաբար ընտրական ցուցակը ղեկավարում է հենց այն անձը, որը վարչապետի թեկնածու է։ Ձեր դեպքում առաջին տեղում ցուցակում Միքայել Հայրապետյանն է, բայց դուք եք առաջադրվում թեկնածու որպես։ Մենք այս հարցին մտեցանք այսպես։ Մենք դեմ ենք եղել բոլոր այն ուժերով, ովքեր որ մտնում են այս քաղաքական դաշինքի մեջ, այն սահմանադրական բարեփոխումներին, որը որ ներկայացրել էր Սերժ Սարգսյանը։ Հիմա արդեն բոլորը մոռացել են, բայց ըստ այդ փոփոխությունների Հայաստանը ինչպիսի երկիր է, ինչպիսի կառավարման մոդել ունի։ Հիմա խորհրդարանական է, բայց դա իհարկե խորհրդարանական է, բայց դա խորհրդարանական մոդել։ Իսկ եթե խորհրդարանական մոդել է, ով պիտի լինի ցուցակի առաջտեղը։ Նա ով պետք է ղեկավարը ստանձնի, ղեկավարը ստանձնի։ Նա ով լինելու է ազգային ժողովի նախագահ։ Վիճելի վանդում է։ Լավ, անցնենք առաջ։ Եվ դրա համար մենք առաջնայնություն տվեցինք մեր ազգային ժողովի նախագահի թեկնածուին, պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հայրապետյանին, քանի որ ինքը առաջադրված է մեր դաշնքի կողմից որպես ազգային ժողովի նախագահի թեկնածու։ Ես գալիս եմ որպես երկրորդ համար, որովհետև առաջադրված եմ որպես վարչապետի թեկնածու։ Տրամաբանությունը, ինչպես ասեցի, հաղորդում պայմանավորված է հենց այն կառավարման մոդելով, որը որ ներդրված է, բայց որը որ բոլորը անտեսում։ Ընտրական ցուցակում հայտնի դեմքեր կան եւ հին խորհրդարաններից մեզ հայտնի եւ Արշակ Սադոյան, Պետրոս Մակեյան, բայց զարմանալի է, Պետրոս Մակեյան չի մասնակցում։ Չկա ցուցակում։ Ոչ։ Եվ եւս մի հայտնի գործիչ, որի ղեկավարած կուսակցությունը մասնակցում է ձեր դաշինքին, բայց անզանդ նրա անունը ցուցակում չգտա, խոսքը Պարուհի Հայրիկյանի մասին է։ Ինչու՞ չի մասնակցում Պարուհի Հայրիկյանը։ Պարուհի Հայրիկյանը առաջադրվում է մեր դաշինքի կողմից որպես սահմանադրական փոխումների հանձնաժողովի նախագահ։ Գիտեք, որ այդպիսի հանձնաժողով ստեղծվել էր Նիկոլ Փաշինյանի կողմից եւ այն կազմալուծված է այս պահի դրությամբ։ Մեր համագործակցության կարևոր բաղադրիչներ նոր սահմանադրության առաջբերումը, նոր սահմանադրության նախագծի, եւ մենք այս տարվա փետրվարի 8-ին միասնաբար ներկայացրեցինք նոր սահմանադրության նախագիծը հանձնաժողովին, այդ վերանշված մասնագիտական սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովին, եւ իհայտ եկա, որ այդ հանձնաժողովը կազմալուծված է։ Մենք նույնիսկ պատասխան չստացանք օրենքով սահմանված կարգով, գիտեք, որ ման մարմինները 1 ամսվա կամ քանի որ սա հանրագիր էր, կարող էր 2 ամսվա ընթացքում ամենաառավելագույն ուշադրվածը ներկայացվեր պատասխան, եւ ցավոք սրտի պարզվեց, որ առհասարակ այս ոլորտի քաղաքականությունը ի սկզբանե եղել է բլեֆ։ Այսինքն իշխող քաղաքական ուժը մտադիր չի եղել բարեփոխել մեր համանդրությունը։ Ինչպես եք վերաբերվում սոցիոլոգիական հարցումներին, այ ասացիք, որ հիմնվելով հենց այդ հարցումների արդյունքներին, հավատում եք, որ այդ 40% չկողմնորոշված զանգվածը հնարավոր է կողմնորոշել, բայց նույն այդ 55 նույնիսկ նամանավար։ Դա եղել էր մայիսի 20-ի դրությամբ։ Ահա, հիմա ավելի քիչ կարծում եմ։ Հիմա երևի ավելի։
Նույն այդ հարցումները վկայում են այն մասին, որ դուք առաջատար 15 կուսակցությունների թվում չեք հիշատակվում, համենայն դեպս ձեր վարկանիշը չի նկատվում։ Նկատի ունեք Գալափի կատարած մասնավորապես, բայց ոչ միայն։ Դուք հիշում եք Ռոբերտ Քոչարյանի տված պատասխանը դրա վերաբերյալ, որ դա մի սենյակում նստած մի մարդ է, որը որ միջազգային ֆրանչիզա է եւ հա դրա մասին է, այդ հարցումների մասին է խոսքը։ Ես այլ հարցումներ եւս նկատել եմ, որում ես գնահատական չեմ տալիս, ես ակնկալում եմ ձեր գնահատականը։ Այս պահի դրությամբ մենք վստահելի մի աղբյուր ենք ընտրել, դա International Republic Institute-ի կողմից USAID-ի պատվերով կատարվող հարցումներն են։ Եվ մնացյալ բոլոր հարցումները այս կամ այն չափով կարելի է ուսումնասիրել, վերլուծել, իրենք կարող են նյութ տալ մտածելու համար, բայց մենք արեցինք մեր հարցումը։ Երևանում հունիսի 6-ին, ներեւսում հունիսի 5-ին կատարվեց 4 վարչական շրջաններում հարցում, և մենք բացահայտեցինք, որ կողմորոշված քաղաքացիների թվում մեր կշիռը երրորդն է, 17% ուներ Նիկոլ Փաշինյանը, 14% ուներ Ռոբերտ Քոչարյանը և 9%-ից ավել ուներ Ազատ Հայրենիք Դաշինքը։ Այսինքն հենվելով այդ ինֆորմացիային դուք վստահ կարող եք ասել, որ 7%-ից արգելքը Երևանում համենայն դեպս անցնում է։ Կա մեծ տարբերություն Երևանի քաղաքների, մնացալ քաղաքների եւ մասնավորապես Վանաձոր եւ Գյումրին, դա լյովին ինքնուրույն, այսպես ասած, հատվածներ են եւ գյուղական հատվածներ։ Տեսեք, ինչ է տեղի ունեցել։ Հարցումները եւ ֆոկուս գրուպաների, այսպես ասած, վերլուծությունները ցույց են տալիս, որ Նիկոլ Փաշինյանը, որը որ 880,000 ձայն էր հավաքել 18 թվականի դեկտեմբերի 6-ին, իսկ ի տարբերություն Սերժ Սարգսյանի հավաքած ձայներին, որոնց մի մասը նկարված էր պարզապես Տիգրան Մկուչյանի այդ ղեկավարած հանձնաժողովների կողմից, Նիկոլ Փաշինյանի հավաքած ձայները կարելի է ընդունել որպես փաստացի տվյալ։ Արդյունքները ցույց են տալիս, որ այդ 880,000 քաղաքացիներից կեսից ավելին, իսկ Երևանում մոտավորապես 60%, քաղաքներում 50%, գյուղերում 30%, ընտրողները հիասթափել են Նիկոլ Փաշինյանից։ Եվ ինչպես ասեցի, այդ մարդիկ նաև տրամադրված չեն իրենց ձայները տալ ոչ Ռոբերտ Քոչարյանին, ոչ Սերժ Սարգսյանին, իդեմս Արթուր Վանեցյանի գլխավորած այդ դաշնքին եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ այսօր կա պայքար գրեթե նույն էլեկտորատի շուրջ, եւ Նիկոլ Փաշինյանը եւ Ռոբերտ Քոչարյանը կիսում են մեր էլեկտորատի մի հատվածը։ Դա ոչ այդքան կրթված, քիչ իմունիտետ ունեցող ընտրակաշարքի նկատմամբ, նախկինում ընտրակաշարքով քվեարկող եւ բավականին, այսպես ասած, մակերեսորեն պատկերացումներ ունեցող քաղաքականության մասին եւ ցածր սոցիալական պատասխանատվություն ունեցող հանձիկ է։ Իրենք կազմում են մեր հանրության մեջ մոտավորապես 30%-ը։ Եվ այսօր պայքարը գնում է այդ երկու գործիչների միջև այդ հատվածը կիսելու։ Ես նորից եմ կրկնում, այն հատվածը, որին ուղված է մեր ուղերձը, հասանելի չի ոչ Ռոբերտ Քոչարյանին, ոչ Նիկոլ Փաշինյանին, որտեղ եթե նկատել եք, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը որևէ քաղաքական կոնտենտ, որևէ քաղաքական նախընտրական դոկտրին, թե ինչպես պիտի Հայաստանը դուրս գա առաջացած իրավիճակից, չեն առաջացած։ Դե իրենք ձեզ հետ կվիճեին։ Հարցս հետևյալն է, դուք հայտարարել եք, որ չեք պաշտպանի որպես առաջապետ, որ իրենք ձեզ հետ Փաշինյանին կվիճեն արդյոք։ Ես հույսով չեմ վիճում։ Դուք չեք պաշտպանի որպես վարչապետի, կոալիցիա չեք ձևավորի ոչ Նիկոլ Փաշինյանի հետ, ոչ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Եկեք խոստովանենք, որ թեև սա խորհրդարանական ընտրություններ են, բայց այնուամենայնիվ այս ընտրությունների արդյունքում մենք փորձում ենք ղեկավարին ընտրել։ Այսպիսով կա երկու թեկնածու ղեկավարի։ Եթե դուք հայտարարում եք, որ չեք սատարելու ոչ մեկին, ոչ մյուսին, դրանով դուք նպաստելու եք երկրորդ փուլի անցկացման, ես ճիշտ եմ հասկանում։ Մենք ունենք մեր առաջադրած վարչապետի թեկնածուն, որը որ մրցունակ է եւ առաջի, եւ երկրորդ թեկնածուի հետ։ Դուք
Եվ բնականաբար այդ երկու ուժերի հետ մենք ընդհանրություն չենք կարող ունենալ, որովհետև իրենք նման բաներ չեն ուզում։ Ընդամենը մի քանի օր առաջ դուք անհնազանդության կոչ էիք արել հանրությանը, հաշվի առնելով, որ այն համաձայնագիրը, որը պատրաստվում է իշխանությունը կնքել ըստ էության կապիտուլյացիա ենթադրում։ Դրանից հաշվարշապատ աներ առաջ Նովայ գազետային տված հարցազրույցում դուք ասել եք, որ Նիկոլ Փաշինյանը իսկական հայ է եւ հայրեն ասեր է։ Ինչո՞ւ բան փոխվեց է չափատների ընթացքում։ Չէ, ոչ մի բան չի փոխվել։ Այդ հոդվածի Նովայ գազետայի մասին, երբ որ դուք ասում եք, հարցը վերաբերվում էր հետևյալին։ Մեր պարտությունը դա դիտավորության հետևանք է, այսինքն դա Նիկոլ Փաշինյանի դիտավորյալ գործողությունների, մի շարք դիտավորյալ գործողությունների արդյունք է, թե դա պետական կառավարման, վատ կառավարման հետևանք է։ Եվ իմ հարցը, այդ հարցի պատասխանը այն էր, որ պատերազմի այդ նոր, դա երևի նոյեմբերին էր, թե դեկտեմբերին էր այդ հոդվածը եղել, ես ուզում էի մնալ այն, այսպես ասած, պատկերացման մեջ, որ Նիկոլ Փաշինյանի դիտավորությունը տեղի ունեցածի մեր պարտության մեջ բացակայում է։ Հետագա զարգացումները ցույց տվեցին, որ իհարկե դա այդքան էլ այդպես չի, եւ կան հարցեր, որոնք որ Նիկոլ Փաշինյանը առ այսօր չի կարող լուսաբանել։ Օրինակ, ինչու Հայաստանի Հանրապետությունը չճանաչեց Արցախի Հանրապետությունը Ադրբեջանի հարձակումից անմիջապես հետո։ Այդ հարցի պատասխանը մենք այդպես էլ չլսեցինք։ Մեզ համար այսօր նույնպես հասկանալի չէ, ինչպես կարող էր հունվարի 11-ին Երակոմ հայտարարություն, հերթական հայտարարություն արվեր Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների կողմից, երբ որ Ադրբեջանը չի կատարել նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության դրույթները։ Եվ այստեղ արդեն կներեք ամենա, այսպես ասած, պրիզումցիայի, հա, անկախության, անմեղության կանխարգացով մտեցումը վերանում է։ Եվ այսօր իսկապես որպես իրավաբան ես տեսնում եմ Նիկոլ Փաշինյանի մոտ լուրջ խնդիրներ, ինքը պիտի հստակ բացադրություններ տա իր գործողությունների համար։ Դա պատահական չի, որ արգորս նախարարը եւ ամբողջ կազմ ղեկավար, կազմ արգորս նախարարության հրաժարական տվեց։ Դա խոմ կապրիս չէ։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը գնում։ Գնում է պետական շահերի մասին։ Դուք ասում եք, որ անհրաժեշտ է վերանայել Հայաստանի արտաքին քաղաքական գեոպոլիտիկ վեկտորը, այո, դուք ձեր դաշինքը, եւ առաջարկում եք ռազմաքաղաքական դաշինք կնքել ՆԱՏՕ-ի անդամ հանդիսացող Ֆրանսիայի հետ։ Ինչո՞ւ բան սխալ ասեցի։ Հա։ Ուկրաինայի օրինակը այստեղ մեզ համար, իսկ Ղազախստանի օրինակը, Ղազախստանը Ֆրանսիայի հետ ռազմաքաղաքական դաշինք կնքել, Թուրքիայի ՆԱՏՕ անդամ պետության հետ ռազմաքաղաքական դաշինք կնքեց ռազմական ոլորտում ռազմավարական համագործակցության մասին պայմանագիր անցյալ տարի սեպտեմբերին։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք կնքեց, թե չէ։ Ես չեմ կարծում, որ դա ռազմական բազա ենթադրող փաստաթուղթ է։ Իսկ մենք ռազմական բազայի մասին ենք խոսացել։ Իսկ Ղազախստանում ռուսական ռազմական բազա կա։ Դուք ՆԱՏՕ-ն ընդգծեցիք։ Ձեր հարցը հետևյալն էր. մեր անդամությունը հապկում
հակասության մեջ է, այլ այդ թվում ՆԱՏՕ-ի պետությունների հետ ռազմաքաղաքական համագործակցություն ունենալու հնարավորության հետ։ Իմ պատասխանը Ղազախստանի օրինակով ոչ։ Դուք ասում եք, եթե Ղազախստանը կարող է Թուրքիայի հետ ունենալ անհրաժեշտության մասին, դա չի նշանակում, որ պետք է հրաժարվել պրոռուսական կողմնորոշումից, վեկտորից։ Իսկ մեզ մոտ հիմա պրոռուսական է կողմնորոշումը։ Դուք ասեք։ Չէ, հարց եմ տալիս։ Ես այդպես գիտեմ։ Այո։ Այսինքն պետք է հրաժարվել ռուսական բազայից եւ ֆրանսիական բազա հիմնել Գյումրիում։ Մի րոպե։ Չէ, ես հարցնում եմ։ Այո, տեսեք ինչ հետեւյալ իրավիճակ։ Մենք ունենք այսօր սահմանների վրա անհասկանալի իրադրություն, ճիշտ է։ Ադրբեջանի զինվորները ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք եւ Հայաստանի Հանրապետության գործողությունները դրա հետ կապված մեղմ ասած հասկանալի չեն մեզ բոլորիս։ Ճիշտ եմ մեկնաբանում։ Մենք ունենք Ռուսաստանի հետ համատեղ զորախմբի վերաբերյալ ռազմական պայմանագիր։ Ըստ այդ պայմանագրի Հայաստանի վրա հարձակման դեպքում, Հայաստանի սահմանների նկատմամբ ոտնձգության դեպքում 102-րդ բազայի եւ ռուսական բոլոր ստորաբաժանումների նկատմամբ վերահսկողությունը կառավարումը անցնում է հայկական ռազմական վերնախավին։ Չի աշխատում։ Անցել է, չի աշխատում։ Չի աշխատում։ Արձանագրում ենք այդ փաստը։ Այո, եկեք արձանագրենք, որ խոսքը գնում է հետեւյալի մասին։ Կա Ռուսաստանի հետ չգործող ռազմական պայմանագրերի ինչ-որ երևույթ։ 22 թվականին մենք ունենալու ենք խնդիր վերաստադրել դա, երկարաձգել եւս 5 տարով այդ պայմանագրերը, թե ոչ։ Պետք է երկարաձգել համատեղ զորախմբի։ Ձեր պատասխանը ոչ, ոչ։ Ոչ Ֆրանսիային, ոչ Գյումրիում ռազմական բազային։ Մի րոպե, ռազմական բազայի պայմանագիրը լրանում է երբ, հիշեցրեք ինձ, 25 տարի կարծեմ ունենք, 42 թվականին։ Ռազմական բազայի հետ կապված մենք ունենք մեզ համար բավականին ոչ նպաստավոր պայմաններ, որովհետև մենք ենք վճարում այդ բազայի կոմունալ եւ մյուս ծախսերը, եւ մեզ ոչ մի բան Ռուսաստանի Դաշնությունը չի վճարում։ Ես ուզում եմ հարց տամ, Ռուսաստանի զորքերը Հայաստանում ինչի համար են, եթե իրենք չեն պաշտպանում մեր երկիրը, մեր տարածքը, տարածքային անձեռնամխելիությունը, մեր տարածքային ամբողջականությունը։ Ուրեմն իրենք ստեղ գտնվում են ինչ-որ Ռուսաստանի անհրաժեշտությունների հետ կապված, ճիշտ է։ Իսկ եթե իրենք գտնվում են ինչ-որ Ռուսաստանի անհրաժեշտությունների հետ կապված, բնականաբար Ռուսաստանի Դաշնությունը պիտի վճարի դրա համար համապատասխան գումար, որովհետև Հայաստանի համար, ըստ էության, բոլորիս համար պարզ դարձավ, որ իրենց ստեղ ներկայությունը որևէ արդիական եւ նշանակալի դերակատարություն չունեն։ Մի կողմից մենք ունենք խնդիր լրացնել բացը, որ մենք գիտենք, թե Ռուսաստանը մեզ պաշտպանում է, բայց պարզվում է, որ դա այդպես չի։ Գուցե մենք էինք սխալվում, որ մեր ակնկալիքներն էին ավելի մեծ։ Ոչ մեկին պետք չի մեղադրել, բայց մենք ունենք իրավունք, ինչպես եւ Բերեցի Ղազախստանի օրինակը, ընտրել այն գործընկերներին, ովքեր որ մեզ պատրաստ են օգնել, Ֆրանսիան մեզ պատրաստ է օգնել, հասկանալի է, որ կա հնարավորության պատուան 22 թվականին ստանել ռազմական օժանդակություն Ֆրանսիայից, ինչու՞։ Ֆրանսիան ունի $500 միլիոն բյուջետ, Ֆրանսիայի բոլոր քաղաքական ուժերը խորհրդարանում եւ սենատում անցյալ տարի, սենատում նոյեմբերի 25-ին, դրանից հետո խորհրդարանում կողմ արտահայտվեցին Արցախի անկախությանը, կողմ արտահայտեցին պահանջին դուրս բերել Ադրբեջանի զորքերը 94 թվականի շփման գծից ավելի դեպի արևելք եւ վերականգնել հայկական վերահսկողությունը Արցախի տարածքների վերաբերյալ։ Եվ բնականաբար Ֆրանսիան մեզ համար շահավետ գործընկեր է այսօր։ Բացի այդ, հասկանալի է, որ Ֆրանսիայի կառավարությունը նման պայմաններում եւ խորհրդարանում աննախադեպ կոնսենսուս կա հայերին աջակցելու հարցում, որևէ օրինագից մեզ օժանդակություն ցուցաբերելու համար չի ստանա, այսպես ասած, խոչընդոտ չի ունենա։ Նման պայմաններում իհարկե այս հնարավորությունը չօգտագործել նշանակում է լինել կարճատես։ Ձեր մոտեցումները հասկանալի են, ունեմ բազմաթիվ այլ հարցեր, ցավոք ժամանակը արդեն հնարավորություն չի տալիս, հուսով եմ ամսի 17-ին դեբատների ժամանակ իմ նախատեսած հարցերի մի մասը եթերում կհնչեն։ Այո։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ հեռանկարի հյուրը կառուցողական կուսակցության հիմնադիր եւ ղեկավար Անդրեաս Ղուկասյանն էր։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։